Աուդիոգիրքը պատրաստվել է Ագատ հատուկ կարիքներով կանանց կենտրոն հասարակական կազմակերպության պատվերով հրաշք բոլորի համար ծրագրի շրջանակներում Friends of Armenia բարեգործական կազմակերպության ֆինանսական աջակցությամբ։ Ղազարոս Աղայան, Ասլան Բալա։ Եղել է, չի եղել մի թագավոր։ Մեկ օր այս թագավորի որսորդներից մեկը գալիս է նրա մոտ եւ ասում. Թագավորն ապրած կենը, ես այսօր մի զարմանալի բան տեսա մեր որսորդության անտառում։ Մի էգ ասլան տեսա ու նրա հետ մի մանուկ 7 կամ 8 տարեկանի չափ։ Մանուկն ու ասլանը խաղում էին իրար հետ ինչպես մայր ու որդի։ Մեկ ուզեցի նետ արձակել, ասլանին սպանել, բայց մեկ էլ վախեցա, ասի վայ թե մանուկին դիպչի, կամ էլ ասլանը վիրավորվե ու հարձակվե վրաս։ Դրա համար սուսուփուս ետ փախա։ Այս որ լսեց թագավորը, շատ զարմացավ եւ հրամայեց, որ մի քանի հազար մարդով գնան շրջապատեն անտառը եւ ասլանին սպանեն կամ փախցնեն, իսկ երեխային ողջ բռնեն բերեն։ Թագավորի հրամանը կատարվեց։ Երեխային բռնեցին եւ բերեցին։ Մի կայտառ եւ սիրուն տղա էր։ Աչքերը խոշոր, ճակատը լայն, գանգուր մազերը արյուծի ճանկերով սանրված եւ փռված ուսերի վրա, մեջքը բարակ, կուրծքն ու թիկունքը լայն։ 10 հոգով հազիվ էին կարողացել բռնել եւ կապոտել, բայց շատերին ճանկրոտել էր սուրսուր եղունգներով։ Խեղճը մերկ էր եւ համր, խոսել չգիտեր, այլ մռնչում էր արյուծի պես, չգիտեր, որ ինքը մարդ է եւ ոչ արյուծ։ Տեսան, որ արձակ պահելու հնար չկա, նրան կապեցին երկաթե շղթայով եւ սկսեցին քիչ-քիչ ձեռնասովոր անել եւ ընտելացնել։ Նրան անվանեցին Ասլան Բալա, այսինքն արյուծի ձակ։ Բայց թագավորի որդին, Վուրգը, որ շատ սիրեց նրան հենց առաջին օրից, նրա անունը դրավ Արսեն։ Վուրգն էր պահում Արսենին, նրան հաց ու ջուր տալիս եւ ամեն տեսակ համադամ կերակուրներ, որ նա ուտում էր 7 մարդու չափ։ Վուրգը հայելու մեջ Արսենին ցույց տվավ նրա պատկերը, որ նա տեսնե, թե ինքը մարդ է եւ ոչ արյուծ։ Եվ ճշմարիտ, որ նա արյուծի ծնունդ չէր, այլ մարդու։ Ձակը կորցրած մի արյուծ պատահաբար գտնում է մորը կորցրած մի ծծկեր երեխայի եւ տանում է ծիծ տալիս, պահում։ Արսենը մի քանի օրվա մեջ շատ մեղմացավ եւ այնքան սիրեց Վուրգին, որ բոլորովին անձնատուր եղավ նրան։ Վուրգն էլ արձակեց նրա կապանքներից, լողացրեց, գլուխը սանրեց, երկար ու սուրսուր եղունգները կտրատեց, իր հագուստի նման հագուստ հագցրեց եւ սովորեցրեց նրան խոսել, երգել, խաղալ եւ բոլոր այն բաները, ինչ որ ինքը գիտեր։ 3 ամիս չանցած Արսենի վրա ոչ մի վայրենության նշան չմնաց, այլ երևաց, որ նա շնորհալի է եւ իմաստուն։ Նրա լսողությունը, տեսողությունը, հոտառությունը 10-պատիկ, 20-պատիկ ավելի էին զարգացած, քան թե սովորական մանուկներինը։ Նրա լեզուն այնքան ճարտար չէր, ինչքան սիրտը, որ լուռ ու մունջ հայտնում էր նրան, թե ինչն է լավը եւ ինչը վատ, ինչն է չարը եւ ինչն է բարի։ Սրտի իմացությունը այն է, որ ասում են, սիրտն ասում է, սիրտս չի տալիս, սիրտս իմացավ, սիրտս քաշեց։ Ահա այս սրտի իմացությունը, որ ուսումնական մարդիկն անվանում են բնաստ, Արսենի մեջ չափից դուրս զարգացած էր, եւ նա շատ բան իմանում էր առանց նրա փորձն առնելու։ Ինչքան որ Վուրգը Արսենին կրթեց, բան սովորեցրեց, մի այնքան էլ ինքը նրանից սովորեց։ Վուրգը կրթեց Արսենի լեզուն, միտքը, Արսենն էլ կրթեց Վուրգի մարմինն ու սիրտը։ Արսենը սիրում էր խաղալ, վազել,
Սիրում էր սար, ձոր, անտառ։ Տունը նրա համար մի տեսակ բանտ էր թվում։ Նա իր հետ քաշում տանում էր վուրգին եւ զանազան մարզություններով կազդուրում էր նրա քնքուշ կազմվածքը։ Այսպիսով, ինչքան որ Արսենը փոխվեցավ վայրենությունից քաղաքավարի մարդ դարձավ, մի այնքան էլ վուրգը փոխվեցավ, ընկնելով բնության ծոցը, նա ուժեղացավ, ճարպիկացավ եւ առաջվան վախկոտությունը մոռացավ, անբեհեր սիրտ ստացավ եւ քաջություն։ Այսպես Վուրգն ու Արսենը միմյանց կրթելով եղան մի հոգի եւ մի մարմին, մինչև դառան 17-18 տարեկան։ Մեկ անգամ զբոսանքի էին դուրս եկել գետափը։ Աղջիկերքը գժերով ջուր էին տանում գետիցը։ Նրանց մեջ կար մի պառավ, նիհար ու կնճռոտ դեմքով։ Վուրգի մոտով անցնելիս պառավը խետ աչքով նայեց Վուրգի վրա։ Վուրգին դուր չեկավ պառավի խոժոր հայացքը։ Այս պառավի կուժը պիտի կոտրեմ, ասաց Վուրգն Արսենին եւ դեռ ընկերոջ պատասխանը չառած մի քար նետեց պառավի հետևից, որ ուղիղ կուժին դիպավ եւ կոտրեց։ Ջուրը թափվեց եւ ողողեց խեղճ պառավին։ Թրջված պառավը ետ նայեց եւ երբ տեսավ, որ թագավորի որդին է այդ չարությունը անողը, ասաց. Այ որդի, ինչ անեցք տամ քեզ, անտեսան նմանի սիրովը վարված տեսնեմ քեզ, նրա համար այրվելիս տանջվես, որ սիրտս հովանա։ Պառավի անեծքը սիրո հրեշտակի նետի պես ցցվեց Վուրգի սրտում։ Վուրգը սկսեց տխրել, նիհարել։ Նա, որ Արսենից ջոկվելու սովորություն չուներ, միայնակ էր ընկնում սար ու ձոր եւ առանձնության մեջ ողբում, լաց լինում, անտեսան նմանի անունը տալիս, դեպի նրան թռչում հոգով ու սրտով, նրան գովում երգերով, նրան կանչում օգնության։ Անտեսան նմանը պատկերանում էր նրա երևակայության մեջ իր աննման գեղեցկությամբ։ Նա աչքերը խփում էր այդ ժամանակ, ծունկ չոքում, փառաբանում, զմայլում այն աստիճան, որ ուշքը գնում էր գլխից, նվաղում վայր ընկնում։ Սա այն սերը չէ, որ մեր ժամանակ մեր աշխարհքումը կա։ Սա սեր չէր իսկապես, այլ մի զորեղ փափակ, մի ուժգին իղձ, մի սաստիկ ցանկություն, մի մուրազ եւ ուրիշ մի այնպիսի զգացում, որ մարդ ունենում է իր սրտի ուզած երջանկությունը ձեռք բերելու համար։ Այսպիսի իղձ մարդը կարող է ունենալ եւ ուսում, գիտություն ձեռք բերելու համար, իր հաղացած նշանավոր միտքը իրագործելու համար եւ ուրիշ շատ բաների համար։ Հին ժամանակները քաջ երիտասարդները իրանց հերոսությունը նրանով էին ցույց տալիս, որ սար ու ձոր էին ընկնում եւ իրանց ուզած լավ բանը ձեռք բերում կամ մտքումը դրած քաջությունը կատարում։ Իհարկե, այդ բաների ձեռք բերելը պետք է շատ դժվար լիներ եւ ոչ խաղուպար։ Պետք է ամեն մարդու գործ չլիներ, եթե ոչ, էլ ինչ քաջություն եւ ինչ հերոսություն պետք է համարվեր։ Արսենից չէր կարող ծածուկ մնալ Վուրգի սրտամաշությունը։ Նա հեռվից հսկում էր եւ տեսնում էր ամեն բան։ Նա այս բանը լավ առիթ էր համարում թե իր քաջությունը փորձի ենթարկելու եւ թե ցույց տալու իր անհուն սերը, որ ուներ դեպի Վուրգը։ Եվ ահա մեկ օր գտնում է նրան անտառումը եւ ասում. Եղբայր, ես տեսնում եմ, որ դու հալումաշ ես լինում։ Ինձանից ինչու ես թաքցնում քո վիշտը։ Էլ ես որ օրվա համար եմ, որ քեզ քո մուրազին չհասցնեմ։ Երթանք, լավ է հույսով մեռնել գործի մեջ, քան թե անհույս սատկել անգործության մեջ։ Պառավի անեծքը իսկապես անեծք չէ, այլ մի շատ գեղեցիկ օրհնություն։ Եթե նա անիծած չլիներ, դու եւ այս օրը չէիր ընկնիլ, ոչ էլ ուրեմն կաշխատեիր ձեռք բերել աշխարհիս ամենից գեղեցիկը։ Արսենի այս խոսքերից սաստիկ հուզվեց Վուրգը, գրկեց նրան եւ արտասուքն աչքերին համբուրեց նրան, սիրահար պատանու ջերմ համբույրով։ Արսեն ջան, Արսեն, բացականչեց նա,
որքան մեծահոգի ես դու։ Ես չէի ուզում իմ վշտին ու կրելիք նեղություններից մասնակից անել քեզ։ Դու ինչով ես մեղավոր, կուժը ես կոտրեցի, տանջվողն էլ ես պետք է լինեմ։ Բայց ինչ կարող եմ անել ես առանց քեզ։ Այսուհետև իմ մուրազը քո ձեռին է։ Իմ կյանքը քո բռումն է։ Իմ գլխում սել խելք չի մնացել։ Դու պետք է ինձ առաջնորդես։ Դու պետք է ինձ կամ կյանք տաս և կամ մահ։ Ոչ թե մահ կամ կյանք միայն, ասաց Արսենը։ Զորացիր, մի վհատվիր։ Մենք շուտով ճանապարհ կընկնենք։ Եվ ժամանակ է արդեն, որ մենք մեր ուժն ու շնորհը ցույց տանք։ Էլ ուրիշ ինչ բանի ենք պետք։ Գութան չենք վարում, տավար չենք պահում։ Պատերազմել չկա, որ կռիվ գնանք։ Ինչու համար ենք ապրում աշխարհիս երեսին։ Ինքս էլ չգիտեմ։ Ձերի ապրելն ինչ կվայել է տղամարդին։ Բայց հայրս թույլ կտա արդյոք։ Կամ ինչպես հայտնենք նրան։ Իմաց կտանք մի կերպ։ Գիտեմ, որ թույլ չի տա, բայց մեզ կբացատրե մեր ձեռնարկության դժվարությունը, մեր նպատակին հասնելու անկարելիությունը և առանց մեր հարցնելու ինքը կհայտնե տեղն ու ճանապարհը, որը մենք չգիտենք։ Թագավորը բացի վուրգից ուներ և մի աղջիկ, գեղեցկությամբ ոչ պակաս քան անտես աննմանը, Աստղիկ էր անունը։ Սա նույնքան սիրում էր Արսենին, ինչքան և վուրգը։ Իմանալով եղբոր միտքը, հորը հորդորում է, որ թույլ չտա նրանց այդպիսի մի վտանգավոր ճամփորդություն անելու։ Ո՞վ է ետ եկել այնտեղից, որ դրանք ետ դառնան, ասում է Աստղիկը։ Կանչիր, խրատիր դրանց, որ այդպիսի բան չանեն։ Ով է լսած, որ չտեսած աղջկա վրա սիրահարվին։ Այդ մի խենթություն է, ուրիշ ոչինչ։ Թագավորը կանչեց երկուսին էլ և ասաց. Ամեն բան հայտնի է ինձ։ Շատ ցավում եմ, որ այդպիսի մի ցնորական վիշտ է ընկել որդուս սիրտը, բայց չեմ կարող թույլ տալ ձեզ։ Այդ չտեսնված աղջկան համար շատ թագավորի որդիկ են կոտորվել։ Շատ զորք է փչացել։ Ես ինքս մասնակից եմ այդ կռիվներին, օգնություն եմ գնացել ուրիշներին։ Նա կենում է 7 լեռան քամակին, Սև Բերդումը։ 40 եղբայր ունի, մեկը մյուսից աժդահա։ 40 գունդ զորքել որ լինի, նրանց ոչինչ չեն կարող անել։ Ամեն մեկը մի ահագին կաղնից արպոկած, զորքին այնպես է սրբում պատերազմի դաշտում, ինչպես մենք ենք սրբում մեր կալերը ցախավելով։ Ինչ խելք կլինի ուրեմն ձեր կողմից գնալ և այդ դևերի ճանկն ընկնել։ Ներիր ինձ, հայր թագավոր, որ համարձակվում եմ քեզ հետ վիճել։ Ոչ մի ուժ աշխարհիս երեսին չի կարող Աստծու կամքին հավասարվել։ Ուժն Աստծու ձեռին է, երբ ուզենա կզորացնե, երբ չէ կթուլացնե և զորեղ դևը մի երեխա կշինե։ Դու ասում ես, որ շատերն են կռվել, հաջողություն չեն ունեցել, բայց արդյոք այդ շատերի մեջ եղել է մի մարդ, որն իր սնունդն առյուծից լինի առած։ Ով տվավ առյուծին այդ գութը, որ ինձ պահե, պահպանե, եթե ոչ Աստված։ Արդյոք այդ կռվողների մեջ եղել է մեկը, որ վուրգի նման սիրահարված լիներ, և կամ մի որևէ պառավ իր անեծքով, կամ օրհնությամբ նրա մեջ ձգած լիներ աննմանի սերը։ Ինչու չկարծել, որ այդ հիշացած բոլոր դեպքերի մեջ մի աներևույթ կապ կա, և դրանք նրա համար են այսպես միացած, որ ձեռք բերեն այն, ինչ որ ուրիշները չեն կարողացել։ Շատ խելոք ես խոսում, Արսեն, ասաց թագավորը։ Դու լավ պատգամախոս կլինես, և ամեն հրաշագործություն կհաջողի քեզ, քանի որ քո մանկությունը ինքը մի հրաշք է, բայց պետք է գիտենաս, որ քուրմ է եղել թե հրաշագործ, թագավորի հրամանովն են անում ինչ-որ անում են, իսկ թագավորը նրանց գործի է դնում իր օգտին,
առանց նրանց ինքն անձամբ հավատալու։ Դու կարող ես այո քրմակ պետ լինել, բայց ոչ ինձ հավատի բերելու համար։ Իմ ասածը ասած է։ Հայր, խոսեց վուրգը, միևնույն է, եթե չգնամ էլ, այս ցավով պիտի մեռնիմ ես։ Ես արդեն մեռած կլինեի, եթե Արսենի հուսատու հորդորները չլինեին։ Եթե թույլ չտաս մեզ գնալ, իմ հուսահատվիլս ու մեռնիլս միասին կլինի։ Գթա ինձ, օրհնիր մեզ և ճամփադիր։ Մի հավատա հայր, մեջ ընկավ Աստղիկը։ Ով է մեռել սիրուց, որ եղբայրս մեռնի։ Պարապությունից խենթություն է եկել վրան։ Պատերազմ հայտնիր Անդաս թագավորի դեմ, թող երթա այնտեղ ցրվե իր ցնորքները։ Քույր, իմ սիրելի քույր, բացականչեց վուրգը, աղաչողական հայացք ձգելով Աստղիկի վրա։ Եղբայր իմ, սիրելի եղբայր, պատասխանեց Աստղիկը, այնպիսի մի հայացք ձգելով Արսենի վրա, որի մեջ ամփոփված էր մի ամբողջ վեպ։ Վուրգն իմացավ, որ քույրը նույնպես սիրահարված է, և եթե իր սերը պահանջում է հեռանալ, քրոջ սերը ընդհակառակը պահանջում է չհեռանալ։ Գնանք, ասաց Արսենը։ Մենք մեզ կհանձնենք Աստծո կամքին։ Ինչպես նա կտնօրինե, մենք էլ այնպես կվարվենք։ Վճռված է, բացականչեց Արսենը վուրգի ներկայությանը, իբր ինքն իրան խոսելով։ Պետք է գնալ անպատճառ։ Ես Աստղիկի սիրույն ինձ արժանի չեմ համարիլ, մինչև նրա եղբորը չհասցնեմ իր մուրազին։ Ով եմ ես, ով է իմ հայրը, մայրը։ Ասլանբալա, դատարկ հնչյուն, որ ոչ մի եղանակ չունի։ Ինչ եմ արել, ինչով եմ բարձրացրել այդ անունը, ինչով եմ պատվել իմ առյուծ դայակի կաթի արժեքը։ Ոչ, ես առյուծի կաթ չեմ ծծել ուրեմն։ Գնանք վուրգ, դեռ հայտնի չէ, թե մեր երկուսից որն է ավելի սիրահարված, որի առջև կան ավելի խոշոր բարոյական խոչընդոտներ։ Գնանք հոգիս, գնանք, փետրավորվենք սիրո թևերով և սլանանք դեպի վեր և վեր։ Ահ, ինչ որ կլինի, երբ մենք արդեն սև բերդումը կլինենք։ Մեր քաջերը այդպես ոգևորված գնացին թանգարանը, ընտրեցին իրանց ուզած զենք ու զրահը, վերցրին մեկ հատ հին պալատական աղոթած թրեր, որոնցով քար ու երկաթ կարելի էր կտրել, թամբեցին թրջկան ձիաները և որսի են գնում ասելով, ձիանը հեծնելն ու անհետանալը մեկ արին։ Օրեր անցան, մեր տղեքը չերևացին։ Նոր գլխի ընկան, թե ուր կլինին գնացած։ 7 լեռան քամակին սև բերդումը, անտես աննմանների հսկա եղբայրները մեծ տոն էին կատարում իրենց արած հաղթությունների համար։ 7 դևի գլուխ էին կտրել և 7 նախճիկ ազատել գերությունից։ Իրանք էլ 7 եղբայր են ընդամենը, թեև իրանց համբավը 40-ի էր հասել։ 7-ն էլ պսակվել էին գերությունից ազատված 7 նախճկանց վրա։ Ամենքն էլ ուրախ ու զվարթ էին։ Տխուր էր միայն անտես աննման։ Ինչու այդչափ տխուր ես, քույր իմ, ասաց մեծ եղբայրը։ 7 եղբայր ունիս, 7-ն էլ քեզ համար գլուխը ետ դրած, հիմա էլ 7 հարս ունիս, ամենքն էլ քո աղախինդ լինելու պատրաստ, թեև բոլորն էլ մեծ իշխանների և թագավորների աղջիկերք են։ Եթե մեկ հոգս ունիս, ասա մեզ, մենք պատրաստ ենք կատարելու քո ամեն մի չնչին քմուշն անգամ։ Ես ինքս էլ չգիտեմ, թե ինչի եմ տխուր, ասաց աննմանը։ Այս գիշեր մի երազ տեսա, երևի նրանից է։ Ինչ ես տեսել, ասա մեզ, կրկնեցին բոլոր եղբայրները։ Երազումս
Տեսնում է երկնքից իջած երկու հրեշտակ, մինը քան մյուսը գեղեցիկ։ Մեկը թուր ուներ ձեռին, իսկ մյուսը մի փունջ ծաղիկ։ Թրավորը թուրը շողշողացնում էր ձեր գլուխներին, իսկ փնջավորը դեմ էր անում ինձ իր հոտավետ փունջը։ Այս երազիս մեջ էի, մեկ էլ պատուհանիս առջև մի թռչնիկի ձայն լսեցի, որ երգում էր. Վուրկ, վուրկ, վուրկ։ Այս անվան վրա ես զարթնեցի և մի կերպ եղավ, քիչ մնաց սիրտս գնում էր, կարծես թռչնիկը այն հրեշտակի անունը տվա, որ ինձ փունջ ընծայեց։ Ինչքան գեղեցիկ էր նա, ինչքան, ասաց քույրն ու արցունքն աչքերին հեռացավ եղբայրներից, որ իր ներքին հուզմունքն ու շփոթությունը ծածկե նրանցից։ Մեր քույրիկն իր բութան ստացել է, ասաց մեծ եղբայրը։ Եթե այդ բութա տվողը գա, մենք պիտի հաղթվենք։ Սրի շողշողալը մեր հաղթվելն է նշանակում։ Եվ կարծեմ ժամանակն էլ է, որ մեր քույրն իր մուրազին հասնի, ասաց փոքր եղբայրը։ Բավական է, որքան որ այլուն թափեցինք դրա համար, այսուհետև ով որ գա, իմ գլխի վրա տեղ ունի։ Այդ լավ ես ասում, ասաց մի ուրիշը, բայց կարելի է, թե եկողը նրա վուրգը չէ, այլ մի ուրիշը։ Միթե մենք պետք է ամեն եկողի տանք մեր քույրը։ Ոչ, ձայն տվին ամեն կողմից։ Թող մեր գլխին թուր շողշողա և մեր քույրը իր ուզածը գտնե։ Այսպես խոսեցին եղբայրները, բայց ամենի սիրտն էլ այնպիսի մի ահ ընկավ, որ մինչև այդ օրը նրանցից ոչ մեկը զգացած չէր։ Մեր տղերքը ուղիղ 7 նոր ճանապարհ գնացին։ Ճանապարհին շատ չար ու բարի տեսան, շատ տեղ հայտնեցին իրանց ճամփորդության նպատակը։ Շատերից սարսափելի վտանգներ լսեցին, բայց իրանք աներկյուղ շարունակեցին իրենց ճամփան մինչև հասան Սևբերդի սահմանը։ Մի անտառապատ և բարձր լեռան վրա էր Սևբերդը։ Երբ մոտեցան բերդին, իջան մի գեղեցիկ ծաղկավետ հովտի մեջ մի աղբյուրի վրա։ Դու փայտ հավաքիր և կրակ վառիր, ասաց Արսենը, իսկ ես մեկ կբարձրանամ դեպի այս ձորի խորքը, կարելի է մեկ որս ճանկեմ։ Հետքեր շատ կան, այստեղ լավ որսի տեղ է։ Արսենը գնաց, իսկ վուրգը փոխանակ փայտ հավաքելու սկսեց ծաղիկ քաղել և շատ ճաշակով մի գեղեցիկ փունջ կապեց։ Մինչև վուրգն իր փունջը կկապեր, Արսենը եկավ մի ահագին վարաշ շալակած։ Ուր է կրակը, հարցրեց Արսենը։ Կրակը սրտումս է, պատասխանեց վուրգը։ Ես անտեսի համար տես ինչ գեղեցիկ փունջ եմ կապել։ Ուրեմն դու դեռ ջուրը չտեսած ոտներդ հանել ես արդեն։ Լավ, անց կենանք ուրեմն այդ ջրովը։ Մոտենանք բերդին և այնտեղ վառենք կրակը, որ շուտ նկատեն մեզ և գան տեսնենք ինչ են ասում։ Ես էլ եմ կարծում, որ այդպես լավ կլինի, ինչ լինելու է, թող շուտ լինի։ Բարձրացան մինչև բերդի պարսպի տակը, որտեղ կրակ վառեցին և ամբողջ վարազը փորը միայն դատարկած քաշեցին մի հաստ ձողի վրա և սկսեցին խորովել։ Այսպես գիտությամբ արավ Արսենը, որ տեսնողը իրանց հասարակ մարդ չհամարե, այլ հսկաներ։ Հենց որ բարձրացավ կրակի ծուխն ու բոցը, հասավ մինչև ամպերը, հսկաները վեր նայելով նկատեցին այդ և իրանցից մեկին ուղարկեցին, որ տեսնե ինչ բան է, ովքեր են եկողները, և շուտով լուր բերե։ Ահա գալիս է մեկը, ասաց Արսենը։ Դու վեհանձն եղիր, տեղիցդ չշարժվես, այլ միայն դեպքին հարմար հրաման տուր ինձ, որ նրանք նկատեն, որ դու իմ պարոնն ես, ես քո ծառան։ Մի աժդահա հսկա մարդ էր եկողը։ Թեև պակաս հսկաներ չէին և Արսենն ու վուրգը, բայց նրա համեմատությամբ փոքր էին։ Ինչ մարդիկ եք, կանչեց հսկան հեռվից։ Արսենը ձեռքով արավ, թե մոտ եկ, տեսնենք ինչ ես ասում։
Հսկան մոտեցավ եւ երբ տեսավ ամբողջ վարազը խորովելիս, ահա ընկավ սիրտը, բայց իր երկյուղը ցույց չտալով սկսեց բարկանալ, թե ինչպես են համարձակվել իրանց որսերին դիպչել։ Կռացավ, որ շամփուրը վեր առնե շպրտե, Արսենը բռնեց նրա օձիքից եւ այնպես հեռու մղեց, որ հսկան կոճղի պես գլորվեց։ Սաստիկ վեր կացավ տեղիցը եւ կպավ Արսենին։ Արսենը, որ արդեն փորձել էր հսկայի ուժը, բռնեց նրա ականջներից եւ այնպես քաշեց, որ գլուխը խփեց գետնին եւ ծունր դնել տվավ իր առաջին։ Այդ ժամանակ վուրգն այլևս չուզեց պարապ մնալ։ Արձակեց հսկայի կաշվե պինդ գոտին եւ նրանով կապոտեց նրա կռները։ Կաշկանդված հսկային հետո կապեցին մի հաստ ծառից եւ իրանք սկսեցին իրանց նախաճաշիկը։ Իսկ լավ է, ասաց Արսենը։ Տեսնենք վերջը ինչ կլինի։ Հետո դառնալով հսկային ասաց. Մենք եկել ենք ձեզ մոտ հյուր, եւ դուք այդպես եք ընդունում ձեր հյուրերին։ Կուզես մի կտոր միս տամուկեր։ Այս ասելով մի մեծ կտոր մոտեցրեց հսկայի բերանին։ Իսկ դուք այդպես եք հյուրասիրում ձեզ մոտ եկողին, ասաց հսկան։ Արձակեցեք եւ այնպես հրավիրեցեք ինձ ճաշի։ Բայց հետո խոսք տալիս ես, ասաց, որ չես փախչիլ եւ քո եղբայրներին իմաց տալ, կամ եթե խոսք էլ տաս, ով կհավատա քո խոսքին։ Բայց որ հավատաս, թե մենք վատ մարդիկ չենք, տես, այս թուրը մի հարվածով կարող է այս րոպեից թռցնել գլուխը։ Բայց կյանքդ քեզ եմ բաշխում, որովհետև իմ պարոնն այսպես է կամենում, արյուն թափելու հրաման չի տալիս։ Այս խոսակցության ժամանակ մեկ էլ տեսան, որ մի ուրիշ հսկա է գալիս։ Նա որ տեսավ իր եղբորը ծառից կապած, ջանը դող ընկավ։ Բայց էլ ավելի բարկացավ, քան առաջինը եւ առանց հարցուփորձի ուղղակի հարցակվեց մեր տղերանց վրա։ Արսենն առաջ անցավ եւ նրա ականջներն էլ գցեց ճանկը եւ չոքացրեց արջևը ասելով. Նախ երկրպագություն տուր մեզ, մենք հասարակ հողեղեն չենք, այլ ձեր հոգիար հրեշտակներն ենք։ Այս խոսքի վրա ահագին հսկան այնպես դողդողաց, ինչպես մի նապաստակ որսկան շան ճանկերում։ Սրան ավելի հեշտությամբ կապոտեցին եղբոր կողքին։ Հետո եկան երրորդը, չորրորդը, մինչև 7-րդը։ Ուր են ձեր մյուս եղբայրները, գոռաց Արսենը։ Թողան ձեզ օգնեն։ Էլ ուրիշ եղբայր չունենք, ասաց ամենից մեծը։ Այս ենք որ կանք։ Շատ լավ, ասաց։ Հիմա ինչ փրկանք կտակ մեզ, որ ձեզ ազատենք։ Տեսնում եք ահա, որ ձեր կյանքը մեր ձեռին է։ Մի հարվածով կարելի է թռցնել ձեր բոլորի գլուխները։ Եվ Արսենը սկսեց թուրը շողշողացնել նրանց գլուխներին։ Այս միջոցին մի ձայն հասավ Արսենի ականջին։ Օ, խնայեցեք իմ եղբայրներին։ Այդ դուք չէիք, որ հաղթեցիք դրանց, այլ ճակատագիրը։ Արսենը ետ մտիկ արավ եւ տեսավ, որ մի աղջիկ է գալիս, սպիտակ քողը երեսին։ Ես գործ չունիմ նրա հետ, ասաց Արսենը վուրգին։ Նա քո բաժինն է։ Ինչ որ կուզես արա։ Օ, երկինք, օգնիր ինձ, բացականչեց վուրգը եւ փունջը ձեռքին մոտեցավ աղջկանը եւ ծնկաչոք թավազա արավ ասելով. Ով իմ անտեսան նման, առ այս փունջն ինձանից։ Սրա հետ քեզ եմ նվիրում ես նաեւ իմ սիրտն ու հոգին։ Կընդունիմ այս փունջն, որովհետեւ տվողը վուրգն է։ Որտեղից գիտես իմ անունը, ով նազելի։ Երկնքի թռչուններն ասացին ինձ, պատասխանեց աղջիկը եւ քողը երեսից ետ քաշելով ասաց. Ահա, ես էլ քեզ նվեր։ Վուրգը տեսնելով աննմանի գեղեցկությունը սիրտը սկսեց թրթռալ։ Հազիվ կարողացավ գրկել նրան ու համբուրել, բայց աղջիկը նույնպես նվաղեց եւ երկուսն էլ ուշաթափվեցին։ Եղբայրս վայելեց մարդկային կյանքի միակ երջանիկ րոպեի քաղցրությունը։ Այսուհետև թեկուզ մեզ կոտորեն, էլ հոգ չունի։
ասաց Արսենը եւ ուրախության արցունքն աչքերին մոտեցավ հսկաներին եւ ամենքին էլ կապանքներից ազատեց։ Հսկաները նույնպես հուզվեցին սրտի խորքից։ Մանավանդ որ նախապատրաստված էին արդեն իրենց քրոջ երազից։ Մի քանիսը վազեցին տուն, որ պատրաստություն տեսնեն հյուրերի համար, մի քանիսն էլ Արսենին իրանց մեջն առած ճամփա ընկան դեպի տուն, գովելով նրա տղամարդկությունը։ Իսկ Վուրգն ու Աննմանը ամենից հետո էին գնում եւ շուտ կանգ առնում, իրար երեսին մտիկ տալիս, մեկ-մեկով հիանում, զմայլում եւ միմյանց պատմում իրենց տեսած երազները։ Մեր քաջերին 3 օր պահեցին հսկաները։ Ամեն օր մի նոր ուրախության հանդես սարքեցին։ 3 օր հետո ճամփա դրին մեծ բահր ու բաժինքով։ Երբ տուն հասան, մի նոր կերուխում սարքեց թագավորը եւ 2 պսակ միասին կատարեց։ Վուրգին Անտեսաննմանի հետ, իսկ Արսենին Աստրիկի։ Այս հարսանիքումը, ինչպես ամեն հեքիաթի հարսնիքում, նույնպես 3 խնձոր վայր ընկավ ուղակի երկնքից։ Միայն այս անգամ խնձորները ասողի եւ լսողի համար չէին, այլ մեկը հավատի եւ քաջության համար, երկրորդը հուսո եւ առաքինության, եւ երրորդը սիրո եւ ուժի համար։ Պատրաստ